Մեկ էլ ո՞րն է խաղաղությունը։ Խաղաղությունն այնն է, որ ասում են խաղաղությունը մեր ժամանակ էր, բայց այդ ժամանակ էր, օրինակ, Կիրանցի բանն էիք, սուգն էիք լացում, սուգը, Կիրանցը արդեն թաղում էիք անում, մի հատ է սրբազանը հագել էր այն բանի շորերը, այն թաղման շորերը հագել էր, բանը Կիրանցի թաղումն էր անում, խնկարկում էր Կիրանցը։ Կիրանցում եղել է 102 տուն, հիմա կառուցվում է 55 տուն։ Կիրանցը այսօր Խորհրդային Միության ժամանակ կար, ասում են ցուցապակազածելնի բան կար, չէ՞։ Կիրանցը այսօր մեզ համար ցուցադրական, ասում են լավ չեմ պատկերացնում բանը, էլի, այդ գաղափարախոսությունը, ասում եմ, եկեք գնանք Կիրանց։ Ի՞նչն է իրական Հայաստանը։ Եկեք գնանք Կիրանց։ Բա այս Կիրանցը պարտված Կիրանցն է, այն Կիրանցը հաղթած Կիրանցն է։ Մի հատ էլ ասում են 8 միլիարդ պարտքը արտաքին աճել է, ինչ է կարել, նայում եմ ձեր վրա, նայում ասում է, նայում եմ ձեր վրա, հասկանում եմ, թե չգիտեք ինչ են կարել։ Լավ, չէինք ուզում ասենք, էդ էլ ասենք, զենք ենք առել։ Զենք ենք առել։ Հա պարտքով ենք զենք առել։ Այո, պարտքով ենք զենք առել։ Ինչի՞, որովհետև շատ է պետք եղել ու միանգամից։ Չեք հավատում, իրավունք ունեք, ասում եմ, եկեք տանենք ցույց տանք։ Եկեք տանենք ցույց տանք։ Կարանք գնապիտակներն է վրից կպցնենք։ Որը ինչ արժի։ Բա եկեք տանենք մեր բանակի զենքերն է ձեզ ցույց տանք, ձեր ժամանակվա բանակի զենքերն է ցույց տանք։ Եկեք տանենք, դնենք կողք կողքի։ Ինչ են կարել, բա չգիտեք, որ կովիդ ա եղել։ Վարկ ենք վերցրել, որ երկիրը կովիդը հաղթահարի պատերազմի ժամանակ։ Ասում եք ապրիլյան բանի 44-օրյա պատերազմի զեկույց, այդ 44-օրյա պատերազմի մասին զեկույցի կարգավիճակում բան չի փոխվել։ Ինքը ի սկզբանե էլ պիտի լիներ գաղտնի, այնտեղ դրած է, գնացեք կարդացեք։ Գնացեք կարդացեք, ինչ ա գրած այնտեղ։ Այնտեղ ուզում եք ասեք, որ որևէ բան կա, լսեք, ես 2020 թվականից հետո այնքան ինֆորմացիա եմ կիսել 44-օրյա պատերազմի ժամանակ, ամենայն հարգանքով հազար ներողություն, բայց 6 հատ այդպիսի հանձնաժողովը լինի, իմ ասածից ավել ինֆորմացիա չի կարա հավաքի։ Ուղղակի այդ ինֆորմացիայի բացակայության պատճառով չի կարա հավաքի ուղղակի։ Բա մի հատ դուք էդ ասեք, այն ձեր բանի Հայաստան համահայկական հիմնադրամի փողերը ուտելու ձեր բանը, այդ քննիչ հանձնաժողովը ինչ եղավ։ Բա դրա զեկույցը ուր է, ինչ եղավ։ Ինչ եղավ, խի մոռացվեց։